Արդեն տարածաշրջանային մաքսատունը, ՄՉՓ մաքսատունը, ակցիզային, ենթակցիզային ապրանքների մաքսատունը և ավտոմաքսատունը։ Թվարկված մաքսատների գործառույթներն այսուհետ իրականացնելու են Արարատյան մաքսատուն վարչության ահա այս սրահում։ Աշխատակիցների թիվը նույնի աշխատանքի ծավալը մի քանի անգամ ավելի շատ։ Եվ չնայած դրան, սպասարկում իրականացնողներն ու այն վերահսկողները վստահեցնում են աշխատանքը չի տուժի։ Հայտարարատուներին սպասարկում են դրոպեների ընթացքում։ Հարկից հարկ, սենյակից սենյակ գնալու անհրաժեշտություն չկա։ Գանձումների բաժնի աշխատակիցները այստեղ են, տեղում են մի քանի գործառույթ մեկ վայրում իրականացնելու են։ Այս մաքսատան նորական ընդունումը ճանապարհում են 200 հայտարարատուի մաքսային տեսուչ Դոնար Ամոսիսյանն ասում է, ծանրաբեռնվածությունը նախկինի համեմատ ավելացել է, բայց աշխատանքից չեն դժգոհում։ Փորձում ենք բոլորին ժամանակի մեջ սպասարկել, սպասացնել արագ տեմպերով ու ճիշտ ամենակարևորը կատարել բոլոր գործառույթները։ Մաքսատան լավ աշխատանքի մասին ցուցանիշներն են խոսում 2016 թվականի համեմատ այս տարվա առաջին 6 ամսում բյուջեն մուտքագրել են մոտ 13 միլիարդ դրամով ավելի գումար։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։